Դժվար է ինչ-որ բան ասել հիմա։ Հիմա, երբ վերջացել է 44 օր տևած մղձավանջը, վերջացել է, բայց մեր մեջ դեռ այն երկար է շարունակվելու։ Երկար ենք զգալու այն ցավը, որ հիմա մեր ներսում կա ու այն դեռ երկար ժամանակ չի դադարելու ցավել։ Չի մոռացվելու և իրավունք էլ չունենք մոռանալու։ Ցավոք դարերի ընթացքում չենք սովորել դասեր քաղել պատմությունից, բայց հիմա ժամանակն է սովորել։ Դժվար է, իրոք չափազանց դժվար է անկախ ամեն ինչից առաջ շարժվել։ Բայց տեղում մնալով ոչինչ չի փոխվի, իսկ մենք դեռ շատ գործեր ունենք անելու։ 44 օր չապրեցինք ու հիմա էլ սուտ կլինի, եթե ասեմ, որ ապրում ենք։ Մենք այն տղերքի հետ դադարեցինք ապրել, որոնք հանուն հայրենիքի ընկան, բայց միևնույն ժամանակ հենց նրանց համար պիտի ինքներս մեզ ստիպենք ապրել։ Ասում են, եթե ցավ ես զգում, նշանակում է դեռ ողջ ես։ Ուրեմն քանի դեռ ողջ ենք, պիտի ապրենք ու արարենք, պիտի դասեր քաղենք սեփական սխալներից ու պատասխանատվություն վերցնենք մեր վրա ամեն ինչ անելու, որ մեր երեխաները չզգան այն ամենը, ինչ մենք զգացինք։ Իսկ մենք շատ բան զգացինք։ Սեփական մաշկի վրա զգացինք պատերազմի սարսափելիությունը։ Տեսանք այն ամենը, ինչը միայն գրքերում ու կինոներում էինք տեսել։ Իսկ այդ ամենը այնտեղ շատ գեղեցիկ էր պատկերված, որ սարսափելիությունը չէր երևում։ Կամ էլ, գուցե երևում էր, բայց մենք ուրիշ աչքերով էինք նայում, չէինք զգում։ Հիմա գիտենք, գիտենք ու չպիտի թույլ տանք, որ մեր երեխաները գիտենան ու զգան այդ ամենը։ Հիմա ավելի քան երբեք համախմբվել է պետք։ 44 օր ամենքս մեր խրամատում կռվեցինք հանուն հայրենիքի։ Հիմա ժամանակն է ապրել հանուն հայրենիքի, սովորել, աշխատել, շենացնել երկիրը։ Դավաճանողներ, խանգարողներ միշտ են եղել ու միշտ էլ լինելու են։ Եթե կանգնենք ամեն մեկի հետ վիճենք, ամեն մեկին խելք սովորեցնենք, երբեք առաջ չենք գնա։ Ուրեմն թողնենք անիմաստ գործերը։ Այս անելանելի վիճակի միջով անցնելով ապրենք։ Ապրենք ոչ միայն մեր տեղը, այլ նրանց տեղն էլ, որոնք չապրեցին, ու ամենակարևորը՝ ապրենք արժանի։ Չէի սիրում աշունը, իսկ հիմա ատեցի։ Չսիրելս պատճառ չուներ, բայց ատելուս պատճառը կյանքեր դարձան, որոնք այդպես էլ չապրեցին այս աշունը։ Դեմքներիս ժպիտ, սրտերումս սեր չթողեցիք, ու այսքանից հետո էլ ոնց կլինի ապրել, ինչ սրտով, ինչ խղճով, այսքանից հետո սիրել կլինի կյանքին, մարդկանց, աշունը։